Գիտես, Աստված քեզ ստեղծել է, որ միշտ ժպտաս ու քեզ ուրախ ավելի շատ ես զգում։ Այդ ձեր աստվածները մենակ հեքիաթներում ու էպոսներում են լինում։ Հա, մեկ էլ ձեր Աստվածաշնչի մեջ կար, չէ՞, տենց մեկը, կարծեմ անունն էլ Հիսուս էր։ Անկախ նրանից դու հավատում ես Հիսուսին, թե չէ, ինքը միևնույնն է քեզ շատ է սիրում։ Լավ, արի անցնենք այս թեման։ Դու ինձ կոնֆետ հյուրասիրեցիր, բայց ես տենց էլ քո անունը չիմացա։ Կարելի է իմանալ։ Անահիտ։ Հա, հաճելի է։ Իմ անունն էլ Մոնիկա է, մոտիկները կրճատ Մոնա են ասում, կարաս դու էլ ասես։ Շատ հաճելի է, Մոնա ջան։ Ինձ էլ։ Այդ ի՞նչ ես կարդում։ Աստվածաշունչ։ Այդ այն Հիսուսի մասին գիրքն է, որ նոր դրա մասին էինք խոսում։ Հետաքրքիր է։ Մի հատ կտաս նայեմ։ Հա, իհարկե, մենակ խնդրում եմ, էլի զգույշ, սա տատիկս է ինձ նվիրել մահանալուց առաջ։ Ասում ես տատիկդ է, հա, նվիրել։ Ահա։ Լավ էլ հաստա։ Չես հոգնում այսքան կարդալուց կամ այս գիրքը այսքան ծանր պահելուց։ Իհարկե չեմ հոգնում։ Ես շատ եմ սիրում իմ Աստվածաշունչը։ Էս ամենաթանկ բանն է, որ կյանքում ունեմ։ Պարզ է, պարզ է։ Բայց ի՞նչ է։ Սա թևնոց։ Հա, գիտեմ, որ թևնոց է, նկատի ունեմ, էս ինչ նշաններ են։ Սրանք, տես, գիրքն ու թևնոցը երկուսն էլ տատիկս է նվիրել ու իրականում իրանք միակ հուշերն են, որ մնացել են տատիկիցս։ Բայց չասացիր, էդ ինչ նշաններ են։ Հա, սրանք, նայ, էս թևնոցը մեզ պատմում է, թե Աստված ինչքան շատ է մեզ սիրում։ Ոնց կարա 4 հատ նկարը պատմի ձեր այդքան մեծ Աստծո մասին։ Փաստորեն ինքը այդքան էլ մեծ չի։ Չէ, մեծ է, շատ մեծ է։ Հիմա կպատմեմ ու կհասկանաս։ Մեր Աստված, ով ստեղծել է նաև ինձ ու քեզ, շատ մեծ է։ Ինքը այնքան մեծ է, որ այս ամբողջ աշխարհում ինքը չի կարա պարունակվի։ Ինքը տիեզերքից էլ մեծ է, բայց իր սերը ավելի մեծ է, քան տիեզերքը։ Ու ինքը ամեն օր այդ սերը նվիրում է ինձ ու քեզ։ Այ դրա մասին է պատմում այս սրտիկը։ Հələ մի րոպե։ Եթե ձեր Աստված այդքան մեծ է ու մեզ այդքան շատ է սիրում, նշանակում է ինչ մեղք էլ գործենք, մեզ կների, չէ՞։ Ահա, չէ, սպասի, սպասի։ Դուք հավատացյալներդ մեկ էլ ասում էիք, որ ինչ որ վայր կա, որ տենց դժոխք է կոչվում, ու բոլոր վատ մարդկանց Աստված այնտեղ է ուղարկում։ Հա, մեկ էլ եթե տենց հա, ուրեմն երկինք մենակ դու կարաս գնաս, որովհետև մենք բոլորս էլ ձեր Աստծո աչքերին դժոխքի փայ ենք։ Այ հենց դրա մասին է խոսում այս բաժանման նշանը, որ կա մի բան, որ մեզ բաժանում է Աստծո սիրուց։ Այդ մեղքն է։ Աստված շատ է ուզում, որ բոլորը փրկվեն, բայց Աստված զզվում է մեղքից ու իր ներկայության մեջ չի կարա հանդուրժի մեղք։ Այսինքն, եթե դու ուզում ես փրկվես, պետք է քո կյանքից հեռացնես մեղքը։ Նայ, Աստված քեզ շատ է սիրում։ Ու օրինակ մեկը, որ դու այսօր արթնացել ես, այդ Աստծո սիրու մեծագույն դրսևորումն է։ Կարաս